777 հեռախոսահամարով։ Բարի երեկո սիրելի արնագիստներ, ինչպես ամեն շաբաթ երեկո կմիանանք ուղի եթերով, այսօր բիչարնագենք մեր հաղորդաշարը խոսելով շատ կարևոր այժմիական հարցի մասին, ինչպես անցյալին խոսեց ենք, բայց այս շաբթվանը առավել շատ կարևոր է։ Անոնք որ ունին բարեկամներ, անոնք որ ունին ասկականներ շրջակայքի մեջ հերացայնեցեք, որը շատ կարևոր հայտարարություն մյուտել այսօր այս շոեն։ Բայց նախքան անցնեմ մեր ծանոթացնելու մեր հյուրերուն, նախ կուզեմ շնորհակալություն հայտնել Ideal Auto Group Sales and Leasing-ին, որ այսօրվա մեր սպոնսորն է, Ideal Auto Group and Sales։ Իրենց անունը բաստարի վրա դրված է հեռախոսի թիվով։ Քիչ մը վերջը պիտի հայտարարենք ավելի մանրամասն այս sponsorship-ի տարբերակները, որ պիտի ունենանք, շատ կարևոր ուրիշ նյութ մնա ադիգա։ Բայց շնորհակալություն կհայտնենք Ideal Auto Group Sales and Leasing-ին, որ այսօրվա մեր սպոնսորն է այս շոուին, եւ շնորհավորենք իրենց սպոնսորշիպը։ Երկրորդ հայտարարությունը, որ ունիմ, Burbank A.A.C.O Primary Election Endorsement-ը, ուրեմն A.A.C.O-ը որ մեկ տեխնազուներու Burbank-ի ընդրության տեխնազուներու endorsement կուտագոր, նեցու կգայնի որ այսինքն Burbank, California, the Armenian National Committee of America, Burbank A.A.C.O, has issued its endorsement for City Council Board Education and City Clerk and Measure S. We are proud to continue 2 decades of participation in Burbank election. It is part of our efforts to integrate the growing Armenian community in town with other parts of Burbank policy, said Gazi Shahbizian, election political chair. For City Council, Bob Frotos, David Gordon, and Jess Talments and are endorsed by Burbank A.A.C.O. Yegrorta, Larry Appleman, and Armand Aghani are endorsed for Board of Education race. A total of 5 candidates are vying for 2 seats on the board. Իսկ City Clerk-ի համար Zizet Mullins is endorsed for City Clerk of election for City Clerk. Measure S is a proposed bond to pay for Burbank School modernization is also being endorsed through. It will be on the March 5 ballot. Measure S is a proposal will help bring the best of modern technology, whether in the form of computer system or solar panel, to Burbank School. Armenian National Committee of America, Burbank advances the social, economical, culture, and political rights of the area Armenian community and promotes its increased civil participation in grassroots and public policy level. Ուրեմն ցեզի գարտացի անունները դարբեր candidate-ներու City Council-ի, Board of Education-ի եւ City Clerk-ի candidate-ները, որ A.A.C.O-ի միջոցով endorsement-ը դրված են։ Հիմա պիտի անցնենք մեր նյութին գլխավոր նպատակին եւ գլխավոր նյութին այդպես ասենք եւ պիտի զանոթացնեմ իմ հյուրերս, որ իմ գողքից նստած են։ Իմ գողքից նստած է APPO JABARIAN, որ շատերուց ծանոթ է Armenian Life-ի թերթի CEO-ն եւ editorial-ի խմբակիրը, այսինքն իսկ մյուս անձնավորությունը Johnny HAISHI Սուրիացի անձնավորությունն է Սուրիայեն, Ամերիկայի բնակիչ citizen, որ հոս Գաբրի եւ պիտի այսօրվա նյութը բացատրենք ինքը մեր գլխավոր հյուրը լալով, իսկ երրորդ անձնավորությունը KARO Armenian, որ շատերուդ արդեն ծանոթ է մի քանի ամիսները, որ հետս արդեն կմասնակցի այս շոուերուն։ I would like to start this show thanking for you being present as a Syrian, proud Syrian to be honest with, and we are very proud to have you in our show. Before I ask any question, I would like publicly to announce our thankfulness to the Syrian people. During the genocide, you took us in.
You fed us, you gave us shelter. And during this hardship that your people going, Armenians are with you. We are with you. And we will support you all the way to that. Because we are thankful for you being Arab Syrians, took us in, the atrocities that Turks committed against us. You were the one who helped us. We can never forget, never. And we thank you for, and we have the honor to have you on our show, actually. Thank you for having me on your show. The honor is mine. And it was our duty, Armenians and Syrians, Christians or Muslim alike, feel that Armenians are our brothers, and we've always been living together before and after the Turks did what they did to you guys. I'm here obviously today to because we are having, I'm going to go straight to the protest, Right. first talk about it now and then we'll talk about it maybe later. A protest this Thursday in front of the Turkish Consulate in Los Angeles to protest the Turkish involvement, intervention in Syria today, to tell Turkey, the Turkish government, we want to make sure that we're not against the Turkish people. On the contrary, I think the Turkish people have spoken and showed their support for the Syrian people, Right. and they have gone out in demonstrations against their government. So we are protesting the Turkish government intervention in Syria. We would like to tell the Turkish government to stop supporting terrorism in Syria, to stop harboring terrorists in Syria, to stop the influx of arms, heavy artillery, into Syria, and that's what's causing this problem, and not to be, it's endless. We cannot stop the crisis in Syria, regardless of the political circumstances or the political persuasion of different people. There is a war that taking place on the grounds in Syria. That war involves a lot of countries by proxy. There's a war by proxy. That war cannot end, as Kofi Annan said it, as Lakhdar Ibrahimi today is saying it, all the UN envoys have said it. We cannot end. This mission is impossible as long as there's continued militarization of the opponent on Syria. Right. These governments are trying to end the violence in Syria. They're continuously sending weapons and arms to these insurgencies. And Turkey is more than all other nations are directly involved in arming and providing safe passage in and out of Syria. Perhaps we should elaborate on the facts that the Syrian, the moderate Syrian opposition has, the opposition's work has been hijacked by the major influx by Islamist, extremist Islam, Muslim terrorists that have been infiltrating into Syria via Turkey. So ուրեմն հայերենով գրնար ամփոփել ուրեմն սիրելի հայրենագիտներ Բեդրոսը նախ եւ առաջ շնորհակալություն այս քեղեցիկ առիթի համար Բեդրոսը շատ քեղեցիկ կերպով մեր սուրիացի ամերիկացի ընկերոջ միջոցով շնորհակալություն հայտնեց Սուրիո ժողովրդին եւ Բեդության որոնք մեր ասենք մեծ հայրերը որփացած վերաբրողները հայոց ցեղասպանության որոնք առաջին անգամ Սուրիա թափեցան ուրեմն սուրիացի ազնվահոգի ժողովուրդը իրենց երթիկ տվավ դուն դեղ տվավ որովհետեւ անոնք իրենց կյանքը վերսկսին ուրեմն Բեդրոսը այդ ուղղությամբ շնորհակալություն հայտնեց իսկ բարոն Ջանի Էշինալ իր հերթին ասավ մենք նույն ժողովուրդն ենք ինչ որ թուրքերը կատարած են հայերուն հիմա գործեն նույնը սուրիացի ժողովրդին թեմանեն եւ ապա անցավ ամիջապես նյութին որ գվերապերի կալ 5 շաբթի Փետրվարի 7-ին թուրքական հյուպատոսարանի թեմ փողոքի ցույցի մասին իր ասենք հայտարարությունը կատարեց, որում որևէ հայ, որևէ քաղաքականորեն արթուն միտք ունեցող հայ եւ հասունություն ունեցող հայ պետք է անպայման մասնակցի եւ իր շրջապատին դարածի այս ասենք փողոքի ցույցի մասին թվականը, որ փետրվարի 7-ն է 5 շաբթի Araudian Jama Dasugesin Skisial, Sagan Amenegarevur, the most important time to be at the protest rally is what time? We have it from 10 a.m. to about 2 p.m., but we need to be there by noon. Definitely everyone should be there by noon. Teguz փողոքի ցույցի ժամերն են Արավոտյան ժամը 10-ին մինչև գեսօրին հետ ժամը 2-ը, սակայն ամենակարևորակույն ժամը, որ մենք պետք է մեծ թվականագով այնտեղ ներկայանանք, անալ գեսօրվան ժամը 12-ն է։ Եվ հոստեղն է որ շատ կարևոր է որ պետք է հիշեցնենք. This is the part we have to remind everybody.
Every April 24, people go on the streets, protest against the Turkish embassy on Hollywood Boulevard. Now is the time for the organizations to take part, because this what's happening to the Syrians right now, it has happened to us. It is our duty before the Syrian people to go in front of the embassy, because it is our duty, because it happened to us before. And they were the ones who took us in. They were the ones who gave us shelter. They were the ones who led us to have our schools, our language, our history. That's why I speak Armenian. I didn't live in Syria, but that's why many Syrian Armenians speak Armenian. They know their history, their nationalism. We were allowed to have all this. Now it's time for Armenian Americans to stand up on the side of the Syrian brothers and sisters in front of the Turkish embassy. The same criminals are committing the same crime towards our brothers. Those are our brothers, regardless of their religious differences. Either it's moderate Sunni, Shia, or Sunni, or Christian, they are our brothers. They're not terrorists, because there were some Sunnis who took us in, some Shias who took us in, some Alawis who took us in, and some Christians. It had nothing to do with religion. It was the Pan-Turkism, and the same Pan-Turkism is enforced upon them today. And we have to stand by them. As an American citizen, I'd like to make my voice heard, and I'd like to invite my fellow Armenian Americans to join in speaking out against the misguided American foreign policy in Syria. So we shouldn't let, as Americans, we shouldn't let the oil interest, the military-industrial complex interest, hijack American foreign policy in Syria specifically, and in the Middle East generally. So, որպես ամերիկահայ, մենք գիտակից ենք, որ ինչպես մեր ժողովուրդը Սուրիո մեջ ինչպիսի, ասենք, հալածանքներու կենթարկվի Թուրքիո կողմէ զինված զայրեղականներու կողմէ, այնպես որ սիրելի հայրենակիցներ, սա մեզի համար, մեր ժողովրդին համար պատմական բահն է, առիթն է, որովհետեւ մենք մեր ուժը միացնենք բարոն ջան Հաշիին եւ իր նմաններուն, որովհետեւ այնտեղ մեծ թվականակ ներկայացնենք եւ շաբթվակ ամենակարևոր օրերեն մեկը, կորձող օրերեն մեկը, 5 շաբթի, գեսօրվա ժամին այնտեղ մեծ թվականագով խուրներամ այնտեղ ներկայալան եւ մեր պատկամը լսելի դարձնենք, որ Սուրիա հայության եւ ընդհանրապես Սուրիո Փարի ժողովրդին պաշտպանության քիծը քիդագից հայու եւ քիդագից մարդու սրդի մեջ են գացնի. Johnny, I would like you to a little bit explain about your organization. Arab Americans for Syria. Yes. Arab Americans for Syria, we started last year, March 15, on the one-year anniversary of the crisis in Syria. Basically, we're a lot of journalists. We have 3 local newspapers here that have felt the need to tell the story, the real story, the truth about what's going on in Syria. We couldn't count on mainstream media. Obviously, the mainstream media is telling you one side of the story, and not only is telling you one side, even that one side is fabricated in most cases. We know about CNN. Yeah. That's nothing new. CNN, we don't even want to talk about CNN. And, English and those are BBC. I'm sorry to say this. Those are Zionist-funded criminal organizations. I'm sorry to say that. I would say for sure it's corporate-controlled media. It is, absolutely. So our main duty was just to present the truth to what is happening in Syria. So we wanted to approach the media, we wanted to be to approach the public opinion, to change it, not to change it, just to tell them the truth. Let them hear both sides of the story and be the judge. We felt that Syria is being attacked by so many different countries, again, by proxy, and we felt that we need to stand beside our country, otherwise it's a lost war. And when you have the whole world against you, in the media especially, the media turned out to be very involved in the shedding of the Syrian blood. And so that's the main reason. With Turkey's involvement right now, the aggression that Turkish is showing to the Syrian, it's too obvious now. In the beginning, they were hiding behind a curtain, trying to say, oh, we have nothing to do with it, we're trying to be an honest broker. They have not been an honest broker. A Muslim Brotherhood government is a Muslim Brotherhood government. It's going to support the Muslim Brotherhood. It's a criminal entity. Yes. They hijacked what was a populist movement in Syria. Yes, we were all for it. We were all for the reforms that Dr. Bashar admitted from day one that we need reforms. We did need more political freedom in Syria, absolutely. More political parties. No one wanted a one-party system.
That has all changed. The reforms were taking place. They didn't give a chance for that reform. Immediately, the Muslim So the message of the protest rally is loud and clear. We should not let Turkey get away with murder, political murder in this case, which is allowing and supporting That's true. the hijacking of The real reform. the legitimate Right. reform movement in Syria, and hand that reform movement to the extremists. And if Turkey has its own way, then Syria will be controlled by extremist Muslim Brotherhood government. We know, And for Turkey it's nothing new. They like to kill people for no reason. And they've killed Armenians, they've killed Greeks, they've killed Syrians. Now they want to kill the Syrians. Why? There is a hidden secret here, because Syrian people were the ones who rescued all these ethnic groups and kept them. History is repeating itself. We need to wake up. Absolutely. We need to wake up. Aygılı Senksiz. Hürmet Sek. Paresiz. Ayo. Araperenov եթե գրնագսել գամանկներով ադալավ է։ Ասեցեք, ազատ սկացեք, այսօր փաթ թեմ է։ Պետք է իրենք հալսկան, որ մենք իրենց գրնագնայինք։ Այո։ Ատի պատերմասով գազկացի բիզան ki ամեն մարտիրոթոյով։ Ամեն մարդ իր ինքնաշարժով եւ նախընտրելի է, որ ասենք ինչքան լուրը դարածենք իրար միջև եւ քաչալերենք, որ յուրաքանչյուր ինքնաշարժով ինքոքի եւ դա մաքսիմում հավաքվին եւ երթան, ասին թշպախտապար ժամանակը շատ գարջ է, ինչ որ մեր կարողության սահմաններն ես է յուրաքանչյուրս բիդնենք, օրինակ ես թադակ ինքնաշարժով բիդի չերտամ, իմ հետ բիդանիմ իմ ծանոթներ, որոնք ինքնաշարժի երթևեկության խնդիր ունին, ես պիտի իմ հետս այդ հայրենագիցները հասցնեմ ցույցի փողոքի ցույցի վայրը։ Շատ մերսի, բանի վրա է գազեմ, լիբրայա Չէ, Հիմա միջվեցին օրեն ադրեսները հասցեն գսենք ցեզի իմ ամեն բարակային այո Բարի երեկո, պարոն Պետրոս, Հրամեցեք։ ես ձեր հաղորդման հետ լրիվ համաձայն եմ, որպես մարդասիրական հաղորդում, ամեն ինչին կողմից ընդունվում է։ Ես հիմա ձեզ միակ հարց պիտի տամ։ Երբ որ մենք Ամերիկա եկանք եւ դարձանք Ամերիկայի քաղաքացիներ, այսինքն ստացանք citizenship, ամերիկյան օրենքով մենք երթում ենք կերել, որ եթե նույնիսկ, ասենք ես Հայաստանից եմ եկել, եթե նույնիսկ ամերիկան պատերազմ հայտարարի Հայաստանի դեմ, ապա ես պետք է ծառայեմ Okay, ծեր միտքը ասեք, okay։ Okay։ Հիմա հարցը այսպես ստացվում է, որպես մարդասիրական կողմ, մենք մեր զգացմունքներով, ներքին հոգով, սիրական ժողովրդի հետ ենք, եւ դա լրիվ ընդունում ենք ձեր կողմից։ Բայց երբ որ ասում ենք իրավական բաժինը, իրավական հատվածը, բանից դուրս է գալիս, որ մենք դուրս ենք գալիս Ամերիկայի դեմ։ Շատ սխալ է։ Ես պիտի փապակեի պատասխանել մեր հայրենագիցին։ Հիմա մտի գրած պատասխանին։ Ուրեմն սիրելի հայրենագից, ես ծեր մտահոգությունը կհասկանամ, այս բարակային Ամերիկայի սահմանացությունը ինքը գլիազորե յուրաքանչյուր քաղաքացին, մեր նման քաղաքացիներուն, որ ազատ արդահայտության իրավունքը կորզատրի ովևէ ժամանակ, այնքան ադեմ, որ խաղաղ միջոցներով այդ միտքը գարդայդեվի, եւ օրինակ ես որպես Ամերիկայի քաղաքացի իրավունք ունիմ Ամերիկայի սահմանության գոմե պաշտպանված իրավունք ունիմ Ամերիկայի թրոշը ցերքից երթալու ոչ միայն թրքական հիվանդության թեմ փոխիցույց գադարելու, այլ նաև նույնիսկ երթալու Washington DC State Department-ի շենքին թիմացը, արտգործ նախարարության շենքին թիմացը, կամ Սպիտակ դան թիմացը, կամ Կոնգրեսի շենքին թիմացը, իմ փողոքի ցայնս լսելի դարձնեմ եւ քննադատեմ Ամերիկայի սխալ քաղաքականությունը միջին արևելքի մեջ ընդհանրապես եւ Սուրիո մեջ մասնավորապես։ Այնպես որ մենք Ամերիկայի ղարավարության եւ pedagogian թեմ չէ որ ելույթ ունենանք։ Մենք կքննադատենք սխալ որտեղ որ գա որպես քաղաքացի դա մեր սահմանադրական իրավունքն է։ Ես չեմ տեսնար ոչ մեկ սխալ արդահայտություն այդտեղը
որովհետև ասիկա զենքեր չենք բարձրացնել, որ խաղաղ ցույց մնե թուրքական տեսփանադան արչև եւ բարդացի։ Ես կնամ մեկ բան հավեցնել աստեղ։ Ադորամար ես citizen չեմ եղած։ Ոչ ավելի լավ citizenship-ը ցեզի բայեցեք։ Biduze ներկայացնել մտահոգությունը. The first caller, Johnny, was very supportive of the idea of going to the protest rally. The second caller expressed like concern as to how we could express ourselves against the American foreign policy. Aren't we supposed to abide by American foreign policy Right. as citizens of America? And I responded that it is our right, Absolutely. it is our constitutional right to freedom of expression, The First Amendment to criticize anything that we see wrong. We So are- could you please share your own view? Of course, we are exercising our First Amendment right as Americans. As Americans, we have the right to protest, especially foreign policies. The fact that we are Americans, we enjoy living here, paying taxes, so we can voice our opinions. U.S. foreign policies is never right. In many cases, and you can see how right now we have a new team coming on board because the previous foreign policy of the last 4 years has failed greatly. Even And the Americans Bush's fight 8 against years it. foreign policy has failed the United States greatly. So our jobs as American citizens, our duty is to protect our country's interests as well and the people of the United States by trying to see what is right and what is wrong for America as Absolutely. as much as it's for our countries. The greatness of America. Yes, Syria, America is going again in the wrong direction. It didn't learn its lesson when it helped and supported Bin Laden and Al-Qaeda, thinking that if you can support terrorism in one country, it's okay, and then you can fight it in another country. It doesn't happen. France support terrorism in Syria, yet it's now in Mali trying to fight terrorism. Turkey just had a suicide bomber yesterday explode himself in the American embassy because Turkey support terrorism. And the United States got to learn to stop supporting terrorism. Those imperialist powers got to learn to stop supporting terrorism. It will come back and bite you. And as American citizen, That's true. I have to protest, and I have to protest. I'm going to take one against- important phone call. Ներողություն, Մեկ ադառնենք, գշարնենք։ Այո, գլսեք ձեզ, հրամեցեք, Hello. հրամեցեք։ Հրամ, Well, thank you for this opportunity. I really congratulate you, Bedros. It's everyone here. an honor to have this opportunity. Really, we are very disturbed with what's going on in the Middle East and our brothers in Syria, Lebanon, Iraq, those peoples who accepted us after our fathers when they were orphans, hungry, and ill, but they open-heartedly, they accepted us when they even suffered under the Ottoman yoke. And they knew what was going on, and the great mufti of the Islam said that how they should help the Armenian pilgrims, immigrants from the Turkey, because they knew how the Turks treated the Arabs too, the same way. But this is very good opportunity to us to show our skills back and come to Wilshire Turkish Consulate to show our support to our brothers in Syria, Lebanon, Iraq, Egypt, who they have wholeheartedly accepted us. The next thing is I want to answer to that question. We, as a proud American as well as proud Armenian, we have to correct the mistakes of our government. That's why America is great, which we can participate and stand against the mistakes of certain stupid government people. This is not Germany, Hitler's Germany, because of the Congo, because of the help of the people who correct the mistakes, or else we would have been like the Hitler's Germany and nobody will speak against us. Even Turks today are standing against their government. Some of the enlightened Turks who knows what's going on, they are standing against their government in Turkey and in the foreign countries. So Okay. we have nothing to be ashamed to support the right side of the history.
Thank you. most of the Christian people in the Middle East were thrown out because of the fanatic pan-Turkish, pan-Islamist policies starting 100 years to now, and America is not having friends in Middle East. Nothing is left, no friend is left in the Middle East of United States when once there was a lot of Christians and a lot of Arabs Okay. who helped America, who loved America. It is true. There was a time when American flag. Policies of the United States, we have the honor to correct the United States mistakes. Thank you very much. Bedros Mekvaryan նախքան առնելումից Thank you very much. նախքան առնելումից հերախոսը գուզեմ ընդմիջում անել սիրելու ժողովուրդը նկատի ունենալով որ մենք մեր հայրենագիցները կգտնվին ոչ միայն Սուրիա, Պարսկաստան եւ Միջին Արևելքի գարկ մի երկիրներու մեջ եւ անոնց անվտանգության համար նախընտրելի է որ ովքեր որ պիտի խոսի մանավանդ օդար լեզուներով լարաբերեն, լանգլերեն քիչ մը իրենց բորտկումները կամ բաներում մեջ հավասարակշռված խոսին որպեսի վտանգի չեն տարգենք մեր ատե հայրենագիցները մի քիչ հարկանկով մոտենանք ո՞ե մեկ գրոնքի հանդեպ որպեսի բարձրապես քիչ մը սերտված խոհեմ ու սկուչ մոտենանք աս հարցերում Ադորամար մենք շոյին սկիզբեն ասինք որ աս շարժումը որ գնեն իրենց խումբի մեջ ամեն գրոնական գա Այո, հատուկ գրոնական քիչ չի հետապնդել։ Սա համա This is for սուրիական։ whole Syria. Այո, համա Muslim, Absolutely. Alawi Muslim, Shia Muslim. ճիշտ բարձրապես ադե որ For us, գսկուշացնեն they're all our brothers. բարձրապես ադե որ գսկուշացնեն որ այս կամ այն համանքի կամ գրոնքի հանդեպ որոշ վրտովուն կամ ըմպոստություն չի ցուցաբերենք ներկայիս To the credit of many Sunni Muslims in Syria, the current government of Syria continues to function because there is a huge majority moderate Sunni Syrians who are supportive of Syrian sovereignty, and they are categorically against Turkish intervention in Syria's internal affairs. Right. So this is an important fact Absolutely. that we must take into I try consideration. to avoid talking about sects. Yes. But a lot of people think that there's a war in Syria between different sects. That's not true at all. Everybody who knows Syria, like yourself, knows that that's not true. The reason Aleppo is paying the price today, Aleppo is 90% Sunni and maybe 10% Christian. There's no Alawite, there's no other... Yes. They're paying the price because they stood with the government. They stood on the right side. They want to reform. They don't want to destroy their country. They don't want to see it go to pieces and have the Western imperialist power come back later and build it. And we in debt when we were, free that nation, self-independent nation. So the Sunni Aleppons from Aleppo today, all of Aleppo is paying the price for not joining into this chaotic movement. And Turkey is making Aleppo paying the price. I do want to talk about Aleppo's economic crisis that is taking place. Sure. Please. Yes, as we know, Aleppo is an industrial city, probably is the industrial capital city of the Middle East, if not the Arab world. And that had always been in the mind of the Turks. They couldn't stand it that Aleppo did not go against the Syrian government. It caused Turkey to come out in the open and declare a war against Aleppo. They've destroyed Aleppo, purposely Aleppo. They've had the insurgencies, the foreign fighters come from all over the world into Aleppo mainly. And that's why now 1/4 of Aleppo is literally destroyed. The factory in Aleppo, we have about 1,150 factories. This is an exact number. 1,150 factories has been destroyed, robbed. Turkey is piracy. I've seen the trucks take the parts to Turkey. They're looting. They're Right. looting, They're looting the not just the factories. goods. The factory itself, the dismantling machinery. heavy machinery, all refineries, you call it, you name it, it's all gone through to a new Turkish government. I've seen with the videos. knowledge of the Turkish government. I've seen videos. So this piracy needs to stop, that looting needs to stop, the destruction of the Syrian economy needs to stop. It's not, Aleppo people should be actually rewarded for standing by their government and not be destroyed and this historical city being demolished the way it is. So It's very interesting how they're dismantling the factories the same way they dismantle our churches in Armenian lands, which is occupied by Turkey right now, and they call it a Turkey. It's not even Turkey.
But anyways, let's say it's Turkey. But they dismantled our churches. They made them into Stables, warehouses, and the same. It's the museums. same ideology. What's taking place on Syrian people? It's the same ideology. Exactly the same attack, the same scenario. The current campaign conducted by Turkey is designed to destroy the infrastructure Right. of Syria as a country, and especially, specifically Aleppo as an industrial hub. Ուրեմն թարգմանելու համար բարոն Աշին մտահոգություն հայտնեց եւ իր փողոքիցայինը բարձրացուց այն եղելության համար, որ Թուրքիո կառավարությունը ակտիվ կերպով կգազմագերբե Հալեբ քաղաքի ավելի քան 1150 խոշոր արդյունաբերություն կատարող աշխատանոցներու գողոբուդը եւ այնտեղի կորձիկները գկողնա եւ գտալանե գտանի թեպի Թուրքիա եւ այստեղ կարևոր հանգամանք եւս սա բարոն Աշին այն է որ Հալեբ քաղաքի բնակչության 90%-ը ոչ քրիստոնյա են սուննի իսլամներ են սուրիացիներ են չափավոր հայրենասեր որոնք կատեգորիկ հագարակ են ծայրահեղության նաև հայասեր են նաև քրիստոնյասեր են ուրեմն Թուրքիան հույս ուներ որ Հալեբ քաղաքի սուննի բնակչության միջոցով բիդի իր գոմը սիրաշայր սուննիները որտեղ Թուրքիան սուննի ասենք գորոնական թևին գեդեվի սակայն եւ որ այդ երազը չիրականացավ թակուն գերբով կորձող Թուրքիան այսօր արդեն փացեիփած իր սև աշխատանքը կանտիչ աշխատանքը գտանի նաև թիրախ կունենա մեր հայկական թաղամասերը եւ ասկային հաստատությունները այնպես որ սիրելիներ այս մասին երկու խոսք կարելի չէ երկմտիլ կարելի չէ շատ հստակ կերպով շատերս կողմնորոշված են որ այս կացությունը ընդունելի չէ եւ մեր փողոքիցանը պիտի միացնենք բարոն Աշիի նման քիդագից ասենք ցանոթներու ընկերներու եւ այդտեղ ներկա ալանք քինշապտի Ուրեմն ցեզի վարը պիտի ադրեսսվի Hassan, the address for the protest rally 6300 Wilshire Boulevard 6300 Wilshire Boulevard այո Պոստերի վրա գրված ուրեմն նորեն ասեմ ես ցեզի մեկ վարյան պիտի հանեմ ադրեսը որ ցեզի գարտամ բարձորեն գարտամ 6300 Wilshire Boulevard առավոտ ժամը 10-ին գեսորը վերջվա ժամը 2 բայց ամենեն կարևոր ժամն է ինչպես որ APPO JABARIAN-ը գսեր ամենակարևոր ժամերեն մեկն է որ Գեսորվա ժամը 12-ը 11-ին 12-ը այո Okay Ուրեմն անոնք որ քրիչունին թողքրեն 6300 Wilshire Boulevard Wilshire district-ի մեջն է այո անոնք որ կացել են թուրքական տեսփանադուն ասկի առաջ ամենավին 24-ին հայերու մեծամասնությունը գիտեն արդեն թուրքական կոնսուլատ Իմիջայլոց կարևոր հանգամանքն եւս սուրիացի ժողովուրդը 1918-ին ահագին զոհեր դված է Օսմանյան Թուրքիո ասենք ոժակորձություններուն ավելի քան ասենք բազմա ասենք բազմա 100 սուրիացի ղեկավարներ գախաղան բարձրացված են մայիսի 6-ին أنا عم بحكي لهم عن 6 أيار عيد شهداء سوريا ورغم the Syrian people have also been target for Turkish atrocities. Back in 1918, on May 6, several hundred Syrian leaders were hung by Turkish Ottoman Empire in the middle of Damascus, Aleppo, and many other important cities in Syria. So Syrian people commemorate the Martyrs' Day every May 6th, May 6th. Yes, it's correct. It should have. It should. Այո գլսեցես Բարի երեկո պարոն Պետրոս Բարի երեկո Ես իմ շատ հականքը խնդրում եմ փոխանցեք մեր Սուրիայի այդ արաբին Սիրո Եվ ասեք որ ամբողջ մուսուլմանական ազգի մեջ բոլորին էլ մենք հարգում ենք բացի Թուրքիայից որովհետև Թուրքիան դա
ոչ թե մուսուլմաններ են, այլ նրանք մարդասպաններ են եւ արաբների նկատմամբ, եւ աշխարհի բոլորի նկատմամբ, եւ նրանք երկեցար են ամեն րոպե We respect all the Muslim people except Turkish government. Ես շատ շնորհակալություն եմ հայտնում ոչ թե ամբողջ արաբական աշխարհին։ Շնորհակալություն։ He thanks the entire Arab world. Ես նորեն մի հայտարարեմ, այս շոուին նպատակը այսօրվա ուրեմն թուրքական տեսփանատան արչև ցույց պիտի կատարվի գազագերբողը Arab American գազագերբություն Arab Americans for Syria. Arab Americans for Syria այդ գազագերբությունը խառնված է տարբեր գնողներով բոլորը սուրիացի եղբայրներ են սուրիացի են այսինքն սուրիացնված ամերիկացիներ են հոսեգած ամերիկայի հպատակներ են Նույնիսկ ամերիկացին սուրիացիներ են զավակներ Այլ խոսքով Պետրոս իսլամ եւ քրիստոնյա սուրիացիներ միացած նմանապես հայեր Այո եւ այսօր այսին ընդհանուր հարցը թուրքերուն հանդեպ է այո այսօր հանգամանք պետք է մեզի ասի շարժե ճիշտ թուրքական հարցը պետք է մեզի շարժե եւ ինքշաբթի բոլորս պետք է ներգանանք ամսի 7-ին արավոտ ժամեն 10-ին գիտեք մենք ամեն ապրիլ 24-ին գնալալ դեյավ առնենք երթանք մեկ օրվա համար ասի ավելի կարևոր է շատ բարձ գսեմ ասի ավելի կարևոր է ինձ համար ավելի կարևոր հարց մնա ասիգա բոլոր այդ commemoration-ներն ամենեն կարևոր հարցը ասիգա այսօր այս վիճակի մեջ որովհետեւ Սուրիան Թուրքիան այսօր ինչպես կսենք քողը բռնեցին իր ցերկը քլբանի մեջ ադիգա գլագոր այսօր ճիշտ Թուրքիան անգամ եւս արյունոտ ցերկերով բռնվեցավ եւ մենք այդ հանգամանքը պետք է աղաղենք ամբողջ աշխարհով մեր բարդականությունն է ասում աղաղելու առաջին քայլը կսկսի երբ խուրներամ ներգա կգտնվենք փետրվարի 7-ին, քալ 5 շաբթի, փետրվարի 7-ին, այս 5 շաբթի, քալիկին, ասին, այ, մի քանի օրեն, ուրեմն ներգա կգտնվենք եւ մեր փողոքի ցայնը կբարձրացնենք թուրքական հյուպատոսարանին թեմ եւ ընդհանրապես Էրդողանի կառավարության հագասուրիա եւ հագահայ քաղաքականության թեմ։ Գոչ կուղենք բոլոր այդ երիտասարդական գազագերբություններուն որոնք ցույցերը գերբեն ապրիլ 24-ին մեկ օրվա համար կամ ուրիշ ցույցեր մեկ օրվա համար ժամանակը եկավ իսկական բայկարի իսկական հեղափոխական բայկարի բոլորիդ կոչ կուղենք որ այդտեղը ներգալակ ծեր բոլոր ընկերներով այդտեղը ներգալակ որովհետեւ այդ օրերեն մեկն է որ ամենակարևորությունն է անուններու բեք չունենք անունը ստանալու բադիվը ստանալու հոս եկավ բայկարելու եւ ճշմարտությունը մեջտեղ հանելու ինչպես որ ապոնոսավ Թուրքիո ցերկը բռնվեր է մեմևս այրունոտ ժամանակ եկավ որ այդ ժողովուրդը որ մեզ օգնեց չարթեն վերջ այսօր իրենց վրա է այդ հարցակումը մեր բարդականությունն է հիմա այս վարյանին վերաթարցնելու այդ բարիկը որ մեզ դրին ցույց տալու ոչ թե 10-20 100 հայերով այլ 500,000 40,000 60,000 հայերով որ իսկական ցույց տալու որ մենք շնորհակալ ենք ցեզ եւ մենք ցեր բայկարին կպատկանենք որով նույն ճշնամին ունենք ցույց թուրքական տեսփանանան արչև փետրվարի 7-ին արավոտ ժամը 7-ին արավոտ ժամը 10-ին գեսորևեր ժամը միջև 2 ներգալակ բոլորը որպես հայասերներ ոչ թե ինտերնետային ոչ թե այդ երկերով որ գկրենք Փոթրիներ գարտանք այդ հայրենասիրություններ չի հայրենասիրությունը կորսնական է իսկական է պետք է բոլորս բայք եթե իսկական մենք գուզենք դեսնալ արդար թադը այսօր այդ օրն է ես այդ կարծիք ունեմ եւ գարոն ես պիտի այո բիդուզե երկրորդես այդ միտքը այս միտքը որ գուտամ Այո, Սիրիլի հայրենիքներ Բարձե բոլորովին բարձե, ինչպես որ հայտարարվեցավ, by the way, իմ գողքս նստող արաբը նախասեմ արաբ քրիստոնյա է, արաբ մուսլիմանա չէ, բայց ոչ մի տարբերություն չի գա, կարևորը ընդհանուր առմամբ արաբ քրիստոնյա ինչպես որ բոլոր գրողները յետևի նշեց եղբայր Պետրոսը, ուրեմն մեր բարդականությունն է, մեր ինոբաս մեզի է նախ եւ առաջ, մեր արաբ եղբայրները ինչ որ գնեն Ինոբաս մեզի է միաժամանակ է որ մենք բայկարինք, մենք մասնակցենք այս ցույցին, այսին Թուրքին ինչ լարը մեջտեղ հանելը։ Պատմական արիթ է, եւ այսպիսի պատմական արիթ կներկայանա, թեգուզ գարդ ժամկետի հիման վրա, մենք պետք է վարժվենք որպես բայկարող ժողովուրդ, մենք պետք է վարժվենք արագ կերպով մենք մեզի զորաշարժի ենթարկելու խաղապարին։ Այնպես որ սա
առաջին քննությունները մեկն է գրնամսել, որ ասկան գարդ ժամկետի հիման վրա ավասիկ ընդամենը ունենք երևի 96 ժամ։ Մոդար 96 ժամ։ 2-3 օր, 5 շաբթի։ Վաղը լավ Ռոզբոլտի դեցեք, Ռոսպրեփան Սուպերբոլտի դեցեք, ավորը ինջո երեք, ես Սան Ֆրանցիսկո 49-ից յուղում եմ, այդ պետք է սեյ անշուշտ, բայց այս պայքարին բոլորդ միացեք, ցեզ մեբիդի ծեր հարկանքը ցույց տվեք մեր եղբայրներուն եւ քույրերուն։ Շատ կարեւոր հարց մնա, ասիկա որ մենք բոլորս ներկա լանք։ Գիտեք, գազագերբություններ կան գրնալա ժողովներ բիդնեն, որ արդյոք մասնակցենք չեն կամ չի մասնակցենք։ Ժողովնելու ժամանակ չէ, բայկարելու ժամանակն է։ Իսկական ժամանակը հիմա է ծեր ասկասիրությունը ցույց տալու։ Մնացածը բարապան է։ Այս ցույցին երբ որ գտեսնանք քիչ գազագերբություններ մասնակցեցան, վայեցեց, որով պիտի հայտարարենք ծեր ազգները ածկեսվեց։ Ադիգա եշեցեք։ Johnny, I would like to thank one more time for being here, for your encouragement to hold the demonstrations against our enemies, in common enemies. We're brothers in that essence. Absolutely. And we are brothers because we live together. Our people live together. We ate together. We drank the same water. And I had a question to Johnny. Could you please elaborate on various details as to how Turkish infiltrators were apprehended in Syria, and many of them were killed because they were engaged in acts of sabotage and terrorism in Syria. Could you please talk about that? Turkish Ուրեմն ես Ջանին հարցուցի արդյոք ինքը գրնա մեզի վերջին դերակցությունները փոխանցել այն եղելության մասին, թե ինչպես թրքական քաղաքնի ծառայություններու անդամներ ներթափանցելով Սուրիայիններս ԱՊԵԿ-շական արարքներ գդարած ժամանակ գծեպագալվին եւ որոնք եւ մեկ մասնալ գսպաններին։ Turkish involvement, actually there's Turkish nationals who have been caught in Syria, dead and alive. We have about 23 different nationalities who have been caught, and their names have been presented by Dr. Bashar al-Jafari, our UN ambassador, to the UN as an official document with names of hundreds of people killed and captured from as many as 23 different countries fighting in Syria. And we're talking about Chechens, Afghans, Libyans, Saudis, Kuwaitis, Tunisians, you name it, Turkish. I mean, from every jihadist in the world today is in Syria. And that's all thanks to the Turkish government. Because if that border had been protected like Iraq is doing to its border. In the beginning, yes, Iraq couldn't even control its borders. All borders of Syria were open, the Lebanese, the Jordanian, the Iraqi, the Turkish borders. But as the crisis progressed and it was obvious that the terrorists are coming into Syria for a jihad war, it wasn't about demands, it wasn't about reforms, it wasn't about even Bashar Assad. Jacques Beres, a French surgeon who had been to Syria many times, the last time he was there, just last September, he's the co-founder of Doctors Without Borders. They go to areas where there's crisis and they try to treat the needies. He came back 3 months ago, and his first interview to Reuters, he said he was there and he treated about over 60% of non-Syrians. He treated about 50 people every day for 3 weeks. The majority were non-Syrians. So the minimum of different surveying, the German team was in northern Syria, said some areas as many as 80 and 90% are non-Syrians. So you have an influx of jihadists who are coming, not interested in Bashar Assad, not interested in any government might come in afterwards. They want an Islamic rule, Khalifa back, to bring the Khalifa. They want the Sharia laws. So everybody's going to suffer in Syria. And by the support of Turkey. But mainly. We have mainly. I mean, there's a lot of governments involved. Mainly. And that's why the protest rally is being held Yes, that's against why the Turkish consulate in Los Angeles. Yes, Right. this is the first time we do it in front of the consulate. We went to in front of the Qatari, in front of the Saudi consulate, but we feel today that no one is more directly involved than Turkey. And it's time for us to really point the fingers at the real enemy of Syria. And I think if today Turkey closed its borders, the crisis in Syria will end within a month. Okay, militarily, the Syrian government, Syrian army is still very strong. I would like to also... որբեսի հերոստատիդողները հետևին զրույցին, բարոն Աշին դեղեկացուց թե բազմաթիվ թուրք ասենք քաղաքնի կորզակալություններու ծառայող
թուրք զինվորականներ եւ ավելի քան 23 երկիրները եկած քաղաքացիներ, ջիհադիստներ, զայրահեղականներ բռնված են, ցերպակալված են Սուրիո մեջ եւ որոնց մեկ կարևոր մասն սպանված են։ Եվ նաեւ բարոն Աշին դերեկացուց որ ֆրանսացի Médecins Sans Frontières գազագերբության ուրեմն բժշկություն առանց սահմանի գազագերբության անդամ ֆրանսացի բժիշկը իր դերեկատվության մեջ հայտնած է թե իր հիվանդներուն մեկ կարևոր խոշոր մասը ոչ սուրիացի գրվողներ են քիչ առաջվա այդ ջիհադիստներն են ըստ երևույթին նույնպես եւ գերմանացի ասենք ծառայողներ բժշկական ծառայողներ մարդասիրական ծառայողներ նույնպես եւ դեղեկացրած են իրենց հերթին թե գարկաշրջաններու մեջ սուրիական գարավարտյան եւ ժողովրդին թեմ բայկար բացողներուն ավելի քան 80% ոչ սուրիացիներ են զայրեղականներ որոնք եկած են մեծ մասամբ Թուրքիայի վրայով եւ նաեւ անոնց կարևոր մեկ մասը թուրքեր են Adorամար է որ այս փողոքի ցույցը կդարվի թուրքական հյուպատոսարանին թե I would like to also remind, because I've talked to some people from Syria through Skype while they're living in Suleymaniye. I don't know the names very well, which is Armenian populated. And that area is surrounded by Syrian army tanks protecting the Armenian communities. That's what they tell me. I've told them a few times in that area, are you guys okay? They said, we're protected by the army. Their army is protecting our people as their people. It is now our duty, our people support their people. The Armenians because in we're Syria one people. Are our people. Right. Armenians in Syria Right. are Syrians. Excuse me. I mean, you cannot say our people. Armenians in Syria are Syrians. I understand. Are Syrians pure 100%. But I'm trying to And make I'm a gonna point tell you here. something. To protect the Umayyad mosque in Aleppo a few months ago, the Syrian army, we lost 3 Syrian Right. army were all Christians, and one of them was Armenian Christian, to protect the Umayyad mosque in Aleppo. We have no difference in the Syrian army between Sunni and Alawite and Kurd or Armenian or Christian. We're all the same. We're all Syrians. Our sect is Syrian, and that's what Syrian has been known. Look at Right. our Grand Mufti, Mufti Hassoun. His pieces of message of love of all Syrians. I heard He him. represent me. I am as a Christian Syrian. I consider myself proud to belong. I wish I to understand a country, Arabic so I can. to a Sunni country like Syria, where we have a Grand Mufti like himself, and the Syrian composition, the whole Syrian composition is secular in its nature. People feel the same, exactly equal. I've come across many Syrian friends who have categorically criticized the hijacking of the legitimate Syrian reform movement by Turkey's proxies in Syria. So many Syrians have expressed willingness to help reform movement, Yes. but not allow that reform movement to be hijacked by extremists and jihadists. Absolutely. I will take one more phone call because my phones are It's full. full, and I like to respect my audience also. I'm going to apologize. I'm going to take one more phone call. Aygılı Senksiz. Hayır, parantez. Parantez. APPO Çaparyan'ın Nairobi'de birisi var Suriye Jogurta atımın Türkiye government 2 milyona navili çerçevesi, Libanon 5 milyona navili çerçevesi. Այսօր գշարունակվին բանը Türkiye government եւ Azerbaijani government, որ ուքան it's border of the Lebanon and Syria. Okay. And they ask him, where are you going? The guy, he said, I am going to the Syria. He said, it's a war. He said, I am going to go to continue 1915 genocide. And one of them, the soldier, he was Armenian, and he pulled a gun and he killed him. I mean, By the I way. don't know. I didn't see him. I heard under the table. I don't know if it's true or not, but I know it's true. It's true. Absolutely. And I am very happy for you, Mr. John. And Thank you. You are amazing. I mean, go ahead. I am behind you. It Thank doesn't you. matter. I am not a Syrian. I'm a Lebanese, but you know, I am behind you guys. We're the same. Thank you. Thank you very much. Thank you. So before I give my word to
KARO Armenian, because we have a small announcement to make too. First of all, I would like to remind everybody about this coming Thursday. It's very important for our community to be there in support. This has nothing to do with politics. This has something to do with our gratitude, our thankfulness, and on the side of our friends against the same enemy. It's very important to remember that, because we have the same enemy, and they are killing our brothers who supported us during 1915. We have to really, really be a people of, without any feeling, not to be there, to be honest. I'm going to be frankly honest with this. We have to be people of, without any feelings, not to even take action. Luckily, our people are very grateful. I'm just saying. We're filled with gratitude, and we're also guided. I'm just with saying political beforehand. awareness. Beforehand. Yeah. I'm saying We're beforehand. guided by political awareness. I'm saying for those who don't feel anything, for their conscience to wake up. It's my duty. I'm sorry. And I understand the concern. Johnny, thank you very much for Thank you coming. for I'm going to having me. give the word to KARO Armenian, because we have very short time. I think 2 minutes. I know there are a lot of phone calls. Whoever is calling can stay on the line. We will get with you even after the show. But KARO Armenian is going to say a few things, and then I'm going to announce we're going to announce one more time about the protest. Regarding the same subject or regarding our plan? Subject. What is the same subject again? Ուրեմն սիրելի ժողովուրդ, ինչպես գիտեք, ամեն տարի տելեթոններ գլա, միլիոններ կհավաքվի եւ այդ միլիոնները կնվիրվի գղրգվի միլիոնադերներուն։ Իրականության մեջ միլիոնադերները պետք չունին այդ մեր միլիոններուն, որ կնվիրենք սպիրկայությունը ամեն տարի միլիոններ, այդ միլիոններեն հայ զինվորը, հայ քյուղացին, հայ բանվորը, միջակ տասակարգի բիզնեսմենը ոչ մեկ օգուտ չունին։ Միլիոնադերն է որ գոկտվի այդ միլիոններեն, դե որոշ փոքր դոգոսը, հիվանդանոցը, դպրոցը, ջամփամը, գամասիչ քյուղը, ճուր կամ էլեկտրականություն գասին, բարձրապես ժողովրդին ցույց տալ համար որ փամ մերին։ Իրականության մեջ սպիրկի մեջ մանավանդ ներգայիս Սուրիայի բարակային, Սուրիայերու բարակային նկատմամբ շատ կարևոր է որ օգնության ցերկ երկարենք եւ սադար հանդիսանանք։ Ադոր համար Բեդրոսին հետ որտեգրեցինք ցևը, որովհետեւ ժողովրդի նեղիչի տնենք եւ անընդհատ հանքանագություն, նվիրատվություն եւ Թրամփ չի բանջենք, որոշեցինք ցևը ինչպես որ առաջին հովանավորներ գտնել, որովհետեւ հովանավորեն այս հայդակիրը եւ այդ հովանավորները $100 դալով դիտանան մեր պրոգրամին հովանավորը, ինչպես որ բաստարի վրա տրված եւ մեր առաջին հովանավորներն մեկը։ Ուրեմն հարցը ցևը հետեւյալն է։ Մենք պիտի օգտագործենք network system-ը, ցանցային համագարկը։ Ոյե մեկուն վրա պերբիջի տառնանք, ոյե մեկուն կրբանեն Թրամփ բեջե որելը։ Ամեն մեկ հայ, ոյե մեկ ադեմ որ ոյե մեկ տեսակի քնում սերվիս, օտոլիս բիդնե, գոշիկ բիդի կնե, ադամնապուժի բիդի երտագամ, ոյե մեկ տեսակի սերվիս կամ աշխատանքային կամ հարցիմը պետք ունի, փոխանակ օդարին թիմելու եւ այդ Թրամփը վճարելու նախընտրելի է մեր հովանավոր հայ բիզնեսներուն թիմը, որովհետև հայ բիզնեսմենին թիմելով ինքը պիտի ստանա 10% զերծ։ Եվ այդ 10% զերծը հայ բիզնեսմենը իր կրբանին չէ որ գուտա, այլ այն բիզնեսեն որ ինքը իրեն եկավ։ Ուրեմն ասելով հայ բիզնեսմենները նախ կսկսին պարկավաճիլ առավել բիզնես ունենալ եւ իրենց ընտանիքները ավելի բարեկեցիկ կյանք գաբահովե իր ընտանիքին։ Մյուս կողմեն հայ բիզնեսմանը որ 10% գուտագոր իր կրբանին չէ որ գուտագոր, այլ իրեն եկած այս ավելորդ բիզնեսներն է որ գուտագոր։ Իսկ այն հայը որ բիզնես ղրգեց հայ բիզնեսմանին իր կրբանին պամչելով ինքը արդեն վճարումը բիդներ օդարին պլաս անդեն ստացավ 10% իր անունով նվիրատվություն կնած հայ գարիկավորին միաժամանակ ինքը ստացավ եւ տաքսեն զերծ ստացավ առանց կրբանին 10%-ը վճարելու իր կրբանին 10% առանց վճարելու թե իր անունով նվիրատվություն գերտագոր հայ գարիկավորին թե ինքը միաժամանակ tax write-off կունենագոր հարգային դուրքի զերծ կունենագոր եւ պատկերացուր եթե մեկ տարվա մեջ որքան քնումներ եւ սերվիսներ գնե որքան ապրոստի կվճարի այդ բոլորը դասական դոգոսը երթա մեր հայրենագիցներուն եւ այդ բոլորին դասական դոգոսներու չափ ինքը զերծ ստանա բեդուտենեն առանց
Առանց իսկ վճարելու ինքը իրականության մեջ 10%-ը եւ բիզնեսմանը որ գուտակ որ 10%-ը իր կրբանին չէ, իրեն եկած ավելորդ բիզնեսները որը ինքը արդեն կվաճի գոր եւ մանավանդ ադված 10%-ը գորած դեր չէ, ադված 10%-ը գերտագոր մեր հայրենագիցներուն այսօր Սուրիանի վագնալալ Բասկաստան ասված չնե Հայաստան, Ղարաբաղ եւ ինչու՞ չէ շատ հերու չէ որ մենք Ամերիկայի մեջ նույն դակնաբի մեջ գտնվենք եւ մենք պետք ունենանք նման այսօրվա եւ ասցեվով եւ որ հանքանակություն գերտա Սուրիայի հայը որ գտնունի ատնաբաստը հբարդությամբ եւ ուրախությամբ գտնունի որովհետեւ գիտե որ ատստազածը ողորմություն չէ Սուրիա հայը մուրացկան մչե մուրացկան չի ալգնալար եւ հայը պետք չէ մուրացկանալա եւ ամոթ մեզի որ թողենք հայ մուրացկաններ այս խաղապարը տելետոններեն լավ է եւ պիտի կորզածենք այս խաղապարը Քալիք շաբաթ ավելի մանրամասն պիտի հայտարարենք ասոր վրա եթե անոնք որ գուզեն սպոնսոր գնալ պիտի գրգենք ցեզի բիզնեսներ այդ բիզնեսին որոշ տոկոս պիտի երթա այդ չիկավորին կամ պետք ունեցողին եւ անոնք որ կգենան հովանավոր եւ քիրենք որ պիտի վճարեն 10% կամ որոշ տոկոս աղքատին կամ չունեցողին այդ մենք ալադոս բիզնեսներ պիտի գրգենք ասկացում Bedros ներոտու մեկ այս զրակիրացիով այս կանով չի սահմանապակվիր այն հայերը որ միլիոներ գծասեն մեկ դարվա մեջ այդ միլիոներուն դասական տոկոսները պիտի մեր հայրենագիցներուն երթա եւ այդ միլիոներուն դասական տոկոսները որ պիտի բացի հայ տաքս վճարողներեն եւ այդ բիզնեսները որ պիտի պարկավաճի հայկական բիզնեսները ասկանով չի սահմանապակվիր ամեն մեկ հայ իր գողքի Մեքսիկա ամերիկացին կամ ոյե մեկ օդարին եթե բարձավես ռիֆերն է պատկերացուցեք այդ օդարներու գոմե միլիոնները որ պիտի կա հայկական շրջանակներու մեջ որքան պիտի պարկավաճի հայերուն յակը Միացյալ Նահանգներու մեջ առաջ որ վերջանա ես կուզեի մեզ ետ դառնալ լույթի ասոնք ամեն իրար հետ կապնված հարցեր են բայց այսօր գուզենք ետ դառնալ այդ նույնին որ հավասիկ Սուրիո American Syrian Arab American Organization-ը որ ցույցը գազմագերբեր է թուրքական տեսփանադան արչև I would like you to announce it one more time before we... One more time, Arab Americans for Syria having demonstrations protests in front of the Turkish Consulate at 6300 Wilshire Boulevard this Thursday from 10 a.m. to 2 p.m. I do want to have a shout out, a salute to the Syrian Arab Army. God bless you. You have paid a lot of sacrifices and you are defending the Syrian cities and the Syrian people. In Arabic, I want to say, Syria ya habibati sabran, nasraki ati la mahal. Եվ շնորհակալ ենք պարոն Չապարյան որ եկաք Կարո Արմենյան դու միշտ մեզ հետ ես եւ պիտի շարունակենք այս հաղորդումները սիրելիներ մեկ ցայնով մեկ խոսքով ներկա ալանք թուրքական տեսփանանան արչեւ Wilshire 6300 Wilshire-ի վրա բոլորս 5 շաբթի մեկ անցիպես ներկա ալանք առանց մտածելու որ արդյոք Ժողովներն են կազմակերպություններ ունեն կամ չունեն։ Ձեր բոլորին բարդականությունները այդտեղ ներգալան, որով այդ ճշնամին, որ մեր նախահայերուն չարթեց, այսօր մեր եղբայրներուն չարթեք որ։ Մեր բարդականությունները իրենց նեցուկ կանգնենք եւ հոն ներգալան։ Որովհետեւ ինչ կնշեն մեր ժամանակը վերջացավ, անոնք որ հերացայինի վրային գրնա մնալ հերացայինել, հոսպիտը մնանք ձեր հերացայիններուն պատասխանենք։ Շնորհակալ ենք, միջև քաշապատ Աստված ձեզ հետ։ Մոտենում է հայոց մեծ երկրաշարժի 25-րդ տարելիցը։ Գյումրին շարունակում է մնալ Հայաստանի սոցիալապես ամենածանր եւ անմխիթար հատվածը, ինչն այսօր էլ ցավ է պատճառում բաց վերքի նման։ Սիրելի հայրենակիցներ, մեր նյութական աջակցությունը բերենք մեր քույրերին եւ եղբայրներին հայրենանվեր այս գործում։ Միահամուռ կերպով փետրվարի 10-ին մասնակցենք այս ազգօգուտ դրամահավաքին։ Հերոստամարաթոնը կկայանա փետրվարի 10-ին առավոտյան ժամը 11-ից մինչև երեկոյան ժամը 9։ Այսուհետ մեր հեռուստաընկերության ծրագիրը հնարավորություն ունեք դիտելու նաև 44.10 ալիքով, իսկ դրա համար պահանջվում է ընդամենը ձեր հեռուստացույցին միացնել սովորական ալեհավաք եւ մեզ դիտել անվճար։ 44.10 ալիքը կարող եք դիտել
Oxnard, Los Angeles, Riverside, Orange շրջաններում հավելյալ տեղեկությունների համար կարող եք զանգահարել AMG-ի հեռուստաընկերություն 818 547 96 96 հեռախոսահամարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության եւ խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից եւ տանը հիվանդ ունեք, համեցեք եւ ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Ընտրիր զավակի լուսավոր ապագան։ Ընտրիր ստեղծագործական պատշաճ կրթությունը։ Ընտրիր գեղագիտական դասյարակությունը։ Ընտրիր հայեցի մթնոլորտը։ Ընտրիր լարքը, երաժշտական համապարփակ կրթություն ստանալու կրթօջախը։ Եկեք, տեսեք եւ սիրեցեք լարք երաժշտանոցը, գիտելիքների եւ ներշնչանքի անսպառ շտեմարանը։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ։ Մեկ շաբաթ առաջ Ֆրանսիայում 95 տարեկան հասակում իր մահկանացուն կնքեց համաշխարհային գրականության ներկայացուցիչ վառ աստղերից մեկը, ֆրանսիական իր կենդանության օրոք արդեն ֆրանսիական գրականության դասական Անրի Տրոյան, որի անուն ազգանունը Լևոն Ասլանի Տարասով է։ Ռուսաստանում նրան ասում էին Լև Տարասով։ Ծնված 1911 թվականին Մոսկվայում։ Այս հաղորդման միտքը եկավ, երբ ես իմացա մահացել է Անրի Տրոյան, երբ կարդում էի եւ դիտում էի Հայաստանի եւ Մոսկվայի հեռուստաժամերը, ես տեսա, որ հայկական կողմը քար լռություն է, որևէ անգամ չհիշվեց, որ իրենց հայորդին, որը համաշխարհային ճանաչում ստացավ եւ կնքեց իր մահկանացուն, կարծեք թե ոչ մեկին դա չհետաքրքրեց Հայաստանում այսօր։ Դե երևի ածական անուն չուներ կամ չէր համապատասխանում այսօրվա Հայաստանի ածական անուններին։ Իսկ ահա ռուսական մամուլը եւ հեռուստատեսությունը, նույնիսկ նրա հուղարկավորությունը տարբեր ուրեմն հաղորդումների ժամանակ 3-ից 5 րոպե նրանք ցույց էին տալիս։ Եվ եթե 1970-ական թվականներին սովետական միության ժամանակ Կոմսոմոլսկայա Պրավդա թերթը, երբ արգելված էր հայրենիքը լքած մարդկանց մասին որևէ խոսք գրել, որտեղ Ասլան Տարասովը հայրենիքը լքել էր 1920 թվականին, լինելով մեծ վաճառական, տեղափոխվել էր Փարիզ, 9 տարեկան էր Լևոն Տարասովը, եւ այդ ժամանակ արդեն կարծեք թե թույլ էր տրվում, որպեսզի խոսեին այն մարդկանց մասին, ովքեր որ հայրենիքից գնացել էին եւ անուններ էին ձեռք բերել, հայեր կամ ռուսներ կամ հրեաներ։ Հրեաները հիմնականում դա ներկայացնում էին ռուսական արվեստի, ռուսական գրականության ներկայացուցիչները, որտեղ նրանք իրոք դաստիարակված էին, որ ռուսական գրականության եւ արվեստի մեջ։ Ռուսաստանի հայերը նույնպես
իսկ արդեն Սփյուռքից, այսինքն կոտորածի ժամանակ կամ Հայաստանից տեղափոխված հայերը իհարկե ներկայացնում էին մեր արվեստը, մեր գրականությունը։ Եվ ահա Ռուսաստանը այս անգամ արդեն հայտարարեց, որ մահացել է մեծ աստղ, ինչպես ես ասեցի, բոլոր միջազգային գրական մրցույթների դափնեկիրների դափնեկիր, նրանք այդպես ներկայացնեցին, Ռուսաստանում ծնված ռուս ազգությամբ Լև Տարասով, ոչ ավել, ոչ պակաս։